Asele mayo, horiye lounen, pan lounen. Asele me kou da kou medle lounen. Moutse em et da kou medle ihmar en kou al hazar dram pou. Ksan ves ta... Mouke artes vachare. Che jarago tsune ghe kartes, me jarago tsune ghe kache tere. Sag, lere, oren kou, has tse yo. En kou al hazar dram pou el tsak sele mi pan da kou medle re han lounen. Asma da getika. Կրոցը պատին նա տվա սողը, եթե դա գիրանց բնակավայրիներ մա և գիրանցի սեպականության տարածքում այդ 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 այդ։ Իտեմ ես տեսել եմ ես տեղ շտեմ է կարողը չեք իշտեմ ես առաջորվությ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  Մեր ժողովրդի դոկումենտները, կադաստրային թղթերը, ինքն ասում է, դա լրիվ կեղծ է։ Դե կեղծած ու իսկական քարտեզ է։ Ընդ որում 18 թվից հետո է տրվել։ Մենք էլ ունենք պասպորտ, ունենք կադաստր։ Ասենք մեզ մի հատ դոկումենտ տվեք կեղծ, ինքը կտա չի տա։ Իհարկե չի տա։ Ո՞նց կլի դե հենց բան։ Դե հա ինքին ինչ ուզում ասում է, դա որ ասած դա չի եղա, որ եթե։ Դե չէ, դե կեղծա դե իսկական քարտեզը ցույց տա։ Ժողովրդին խափելով դրական ոչ մի քանը չեք տեսնում։ Լրի բաթի վրա եք։ Սորինքն եմ ամեն յուղի։ Բարո խաչատրյան։ Շատ քայտները հողերը Բարոյ խաչատրյան, ասում ադրբեջանին, այս համանագրում որ իրան ասում։ Ճանաչելա սա իր ասեփակ, պետությունը ճանաչելա որպես հաղթուխտը մեզ եթե տվել։ Այո, չի, համաձայնան լրիվ դրեթ համաձայնան, լավար ենք ասում, ասում ենք եթե քարտեզ ա եղել, եթե դա չէ։ Իսկապես բարոյ խաչատրյան, բարոյ խաչատրյան, ամենից դա որոշեցին որ դա կես։ Չգիտեմ։ Ասկեր է կես թուխտը ողի մոտի նստած լինի։ Բամա մի հատ կես չի դանդերում։ Ու ինքը ասում է, ձեզ փոխհատուցում կտան, ձեզ տուն կտան, մենք էլ ասում ենք մենք Թուրքի վրա չենք ծախվում։ Ես Թուրքի վրա չեմ ծախվում։ Իմ հայեր իմ հողը չեմ ծախվում։ Ես իմ տունը չեմ ծախում, իմ հայրենիքը Թուրքի վրա չեմ ծախվում։ Ես մնալու եմ իմ տան մեջը, իմ տան ճակով, Սարկաստան մեջը։ Ես իմ տունը, իմ հայրենիքը, նույնն էլ իմ յուղի ժողովուրդը, իմ յուղի ժողովրդի ցավը տանեմ, թե տղամարդիկ, թե կանայք։ Իրանց հայ հողը չեն ծախելու Թուրքի վրա։ Մենք ծախող մարդիկ չենք։ Եթե ինքը ծախողա, խնդիր չկա, հողի ծախվի։ Մենք չենք ծախելու մեր հողը։ Մենք պայքար ենք տանելու միջև վերջ։ Հիմա ասում ես։ Միջև վերջ պայքար ենք տանելու։